Մենք էլ արցախցիներից ենք դժգոհ։ Եկել են 30 տարի պահել են քիչ է, հիմա նորից էլի պիտի պահենք։ Թող այդտեղ աշխատեն։ Ինձանից բացի ես Արցախի պատերազմի մասնակից եմ։ Ինչի՞ պիտի ինքը գա ստե, այդքան բան անի։ Թող այդտեղ աշխատի։ Հերիք է էլի ինչքան պահեցինք։ Թող այդտեղ աշխատեն։ Օրինակ արցախցիներ կան, ասում են Փաշինյանը պարտավոր է մեր տան վարձը տա։ Իսկ ինք իրանք ինչ են պարտավոր։ Իրանք պարտավոր են, որ իրանց եղածը թողեցին եկան ստե։ Թող կռվեն իրանց հողի համար։ Ես գնացի կռվեցի։ Ըստ մեր ժողովուրդը մեղք չեն ստեղ։ Հերիք է էլա։ Ես ոչ Փաշինյանի կողմնակից եմ, ոչ Քոչարյանի, ոչ Սերժի, բայց ես իմ ժողովրդի կողմնակից եմ։ Մեզ հետ հավասար իրանք ապրում են։ Թող գան ապրեն։ Ինչ են ուզում մեզանից։ Հա, ինչի՞ չեն ուզում քաղաքացիություն ստանան։ Ամեն այդքան տվեցին, օգնեցին։ Ամեն մի բան, գնամացեք թե կլանները մեծ մեծ ունեցվածքներն են, թող բաժանեն իրենց ժողովրդին։ Խի չեն տալի։ Միլիարդը փող ունեն, նստել են դեպուտատ են դեռ մանդատը վերցրել են ձեռներ, ոչ մի բանով չեն օգնում եկին։